Եթե մենք ուզում ենք ուժեղ պետություն ունենալ, գրագետ պետություն ունենալ եւ լինել առաջատար աշխարհում այսօրվա ստեղծած իրավիճակում մարդավարների մեջ, պետք է ունենանք գրագետ սերունդ։ Գրագետ սերունդ ունենալու համար դա պետք է ունենանք նորմալ համակարգ, քրթական համակարգ, սկսած թե դպրոցից, թե ուսումնական հաստատություններով, բասալուրի ուսումնական հաստատություններով։ Այս կրթաթոշակը, որը Թովմասյան հիմնադրամը տալիս է մեր ուսանողներին, իհարկե կարելի է ասել, թևեր է տալիս մեր ուսանողներին, հետագայում ուրեմն էլ ավելի լավ սովորելու, նոր գաղափարներ ներկայացնելու եւ դրանք ուրեմն կյանքի կոչելու առումով։ Ուսանողների համար ամենակարևոր ուղղություններից մեկը դա իրենց մոտիվացիան է։ Եվ սա հենց այդ խթաններից մեկն է, որ մարդ հասկանում է, որ ինքը եթե մի քիչ ավելի է խորանում, մի քիչ ավելի է կարողանում հաջողություններ ցուցադրել, կարողանում է նաև որոշակի բոնուսներ ունենալ նաև հոգաբարձությունների խորտի կողմից։